Էրնեկյան հանրակրթական դպրոցի շրջանավարտ Արամ Մուրադյանն այսօր կդառնար 19 տարեկան։ Հայրենիքի համար նահատակված իրենց ընկերոջ ծննդյան տարեդարձի արթիվ Արամի համադասարանցիները հավաքվել էին կրթօջախի իրենց դասասենյակում։ Ներկա էին Արամի ընտանիքի անդամները, դասավանդող ուսուցիչները, դպրոցի տեսուչը և տնօրինությունը։ Երիտասարդներն այստեղ գալիս միմյանց խոստացել էին միայն ժպիտով և ուրախ հուշերով անցկացնել Արամի ծննդյան օրը։ Ինքը կենս ուրախ տղա էր և ամենասովորական օրը կարող էր իսկական տոնի վերածել, ասում են նրանք, ուր մնաց ընկերների ծննդյան տարեդարձները, որտեղ մշտապես սպասված հյուր էր։ Ինքը այնքան սիրուն տղա էր, ու այնքան լավ էր պարում, որ ինքը աչքի էր ընկնում։ Դասասենյակի անկյունում Արամի դպրոցական համազգեստն է, պատանեկան անհոգ օրերը պատկերող ժպտադեմ այս լուսանկարները ընկերները հանել են իրենց պահոցներից և փորձել ամբողջացնել Արամի հետ կապված իրենց կարճ, բայց շատ լեցուն շրջանը։ Պատերազմի առաջին օրվանից աղոթել են իրենց ընկերոջ համար։ Ռազմիդաշտից եկող կծկտուր լուրերը փոխանցում էին իրար և հավատում, որ Արամը ետ է գալու։ Պատերազմի օրերից և ծառայության օրերից ինքը ընդհանրապես դժգոհել չէր սիրում, չգիտեմ, բողոքել չէր սիրում, թեկուզ գիտեի, որ վատ վիճակ է, այնպիսի տեղում է, որ հաստատ հարմար չի, լավ վիճակ չի, բայց երբեք չէր բողոքում, ամեն ինչ լավ է, ամեն ինչ հանգիստ է։ Նույնիսկ ընտանիքի անդամները չգիտեին, որ ինքը պատերազմի դաշտում է, ինքը մինչև վերջի օրը ասել է, որ ես բունկերում եմ, ամեն ինչ ապահով է, այն դեպքում, երբ որ առաջին օրվանից ինքը եղել է առաջնագծում ու գրվել է։ Ես իրենց որպես ծնող եմ ընդունել, հիմա իրենք որ արդեն այստեղ չեն, ես կարծում ասեմ ձեռնուն այն ծնողի եմ նմանվել, որովհետև չեք պատկերացնի նման դասիկական դասարան ունենալ, նման հետաքրքիր ու կյանքով լեցուն ու կայացած երեխաներ ունենալ, ամեն մեկը մի աշխարհ էր, ամեն մեկը յուրովի իրանով լցնող էս պատերը լցված են իրենցով։ Արամ Մուրադյանի ժամկետային զինծառայության երկրորդ ամիսն էր, երբ սկսվեց Արցախյան երկրորդ պատերազմը։ Ծառայում էր Մարտունի 3 զորամասում, համարյա ամեն օր աշխատում էր զանգել և լուր տալ իր մասին։ Պատերազմի կեսերից տեղափոխվել էր Ֆիզուլի, հարազատներից թաքցնում էր, որ առաջնագծում է, մասնակցում է կռիվներին։ Ամենամոտ ընկերը նորայրը գիտեր և շունչը պահած հետևում է ռազմադաշտից եկող լուրերին։ Գիտեմ, մենք իրար հետ ուղղակի ապրել ենք 3 տարի, ընկերություն չենք արել, ինձ ուղղակի ապրել ենք, մեր ամեն մի օր, ամեն ուրախություն, ամեն դժվարությունը ու այն ծանրությունը, այն լիարժեքությունը, որ ինքը մտցրել էր իմ կյանք, ուղղակի անգնահատելի է, ինքն իր տեսակով, իր կատարելությամբ ուղղակի լիարժեք էր դարձնում իմ ու իր շրջապատի բոլոր մարդկանց կյանքը։ Ընկերներով Էրնեկյան դպրոցի բժշկական հոսքում էին սովորում, այս տեսանյութն արվել է 2019 թվականին։ Արամը 12-րդ դասարանի կենսաբանություն և քիմիա հոսքի իր դասընկերների հետ այցելել էր Իզմիրլյան բժշկական կենտրոն ծանոթանալու բժշկական գործին։ Որոշել էր վիրաբույժ դառնալ, բայց ընդունվել էր դեղագիտական ֆակուլտետ, ուզում էր բանակից վերադառնալ և տեղափոխվել բուժական, որ ինչ էլ լինի, կյանքի կոչի իր երազանքը։ Արամը և իր նման մեր մյուս հերոսներ իրենց կարճ կյանքի ընթացքում իսկապես մահկանացու ծնվելով անմահացան և կարողացան մեզ ցույց տալ, որ իսկապես գիտակցված մահը անմահություն է։ Այս տղաների հիշատակը և հատկապես Արամի հիշատակը միշտ վառ պիտի լինի այս դպրոցում, մեզանից յուրաքանչյուրի հոգում և սրտում։ Մտերիմները պատմում են, որ իր ծննդյան օրը Արամը ծաղիկներ էր նվիրում իր շատ սիրելի քույրերին ու մայրիկին, առիթ էր փնտրում ուսուցչուհիներին, հատկապես դասընկերուհիներին ժպիտ ու լավ տրամադրություն փոխանցել գարնանային մեկ ծաղիկով, և այսօր Արամի ծննդյան օրը ընկերները հոգացել էին, որ միջոցառման է ներկա բոլոր կանայք տուն գնան գարնանային ծաղիկներով։ Լիաննա Չիչակյան, Տիգրան Մինասյան, Եկեղեցական Կյանք։